Իլհամ Ալիևը մերժում է դեկտեմբերի 7-ին Բրյուսելում Նիկոլ Փաշինյանի հետ ծրագրված հանդիպումը, հայտնում է պատճառը. Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի գրասենյակից կապվել են Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հետ ու տեղեկացրել, որ Հայաստանի վարչապետը պայման ունի։ Փաշինյանը համաձայն է հանդիպել միայն եթե ներկա լինի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Սա ըստ Ալիևի նշանակում է, որ հանդիպումը տեղի չի ունենա, իսկ Հայաստանի վարչապետը Ադրբեջանի նախագահի կարծիքով փորձում է տապալել խաղաղության բանակցությունները։ Բաքվի բռնապետը նեղ սրտած է, որ Պրահայի քառակող հանդիպումից մի քանի օր հետո Մակրոնը ֆրանսիական հեռուստալիքի եթերում թվարկել էր Ադրբեջանի պատերազմական հանցագործությունները, դրանից հետո էլ Ֆրանսիայի Սենատը Ադրբեջանի դեմ աջամիջոցներ պահանջող բանաձևեր ընդունել։ Taking all that into account, it is clear. Հաշվի առնելով այս ամենը, պարզ է, որ Ֆրանսիան չի կարող մասնակցել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության գործընթացին, եւ մենք չէ, որ հանում ենք նրանց այս ձևաչափից։ Սա նրանց մեղքն է։ Ոչ Ռուսաստանը, ոչ Միացյալ Նահանգները, Մինսկի խմբի մյուս համանախագահները հետ պատերազմյան շրջանում պաշտոնական մակարդակով երբեք կողմերից մեկին չեն սատարել։ Միայն Ֆրանսիան։ Դա նշանակում է, որ դեկտեմբերի 7-ին Բրյուսելում հանդիպում տեղի չի ունենա։ Կտեսնենք, ինչ ալենտրանքներ ունեն, ով միջնորդի դեր կստանձնի եւ ինչ հարթակում։ Միանգամից արձագանքել է Ռուսաստանը։ Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովն ասել է, որ Ռուսաստանը ոչ միայն պատրաստ է, այլև մշտապես հայտարարում է իր աշխատանքի շարունակության մասին, աջակցելու երկու երկրներին իրավիճակի կարգավորման եւ խաղաղության պայմանագրի ստորագրման հարցում։ Հայաստանի արտգործնախարարությունից էլ Ալիևին ասում են, որ Երևանը ամեն դեպքում պատրաստ է դեկտեմբերի 7-ի հանդիպմանը նույն Պրահյան ձևաչափով, որին հենց ներկա էր Մակրոնը։ Ցանկանում ենք հիշեցնել, որ նախորդ հանդիպումը Պրահայում, որտեղ հենց ձեռք է բերվել հանդիպումները շարունակելու պայմանավորվածություն, տեղի է ունեցել քառակողմ ձևաչափում, եւ դրամաբանական է, որ հանդիպման ձևաչափը եւ մասնակիցների կազմը պետք է նույնը լինի։ Ադրբեջանական կողմի բոլոր հայտարարությունները, թե հայկական կողմը փորձում է խաթարել հանդիպման անցկացումը եւ խաղաղության գործընթացը, իրականության հետ որևիցե աղերս չունեն։ Բաքվում անցկացված միջազգային համաժողովում Ալիևը խոսել է նաև Զանգեզուրի միջանցք կոչվածի մասին ու ասել, թե ժամանակ չի վատնելու հարցը Հայաստանի հետ քննարկելու համար, քանի որ Բաքվի բռնապետի կարծիքով Հայաստանի փոխարեն ամեն ինչ որոշում է Ռուսաստանը։ Մենք բանակցում ենք Ռուսաստանի հետ եւ իմիջալյուս ռուս պաշտոնյաների հետ իմ վերջին զրույցի ժամանակ քննարկել ենք Զանգեզուրի միջանցքը։ Չեմ կարծում, որ Հայաստանն ի վիճակի կլինի արգելափակել այդ նախագիծը։ Ինչ վերաբերում է Իրանին, ապա կարծում եմ, որ նա նույնպես չի անի դա, որովհետեւ Իրանն էլ պետք է հետաքրքրված լինի տարածաշրջանային հաղորդակցության նախագծերում։ Հետո Ալիևը սկսել է դժգոհել Իրանից։ Տարածաշրջանում անկայունություն սերմանող երկրի ղեկավարն ասել է, թե Իրանը Ակինում երբեք մի քանի ամսում երկու անգամ Ադրբեջանի սահմանի մոտ զորավարժություններ չեր անցկացրել ու Բաքվի հասցեին ատելությամբ ու սպառնալիքներով լի այսքան հայտարարություններ չեր արել։ Iranian officials including very high ranking Իրանցի պաշտոնյաները, այդ թվում շատ բարձրաստիճան անձին, ասում են, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը կարմիր գիծ է Իրանի համար։ Ինչու նրանցից եւ ոչ մեկ չասաց նույնը մեր մասին։ Ալիևն ասել է, թե Ադրբեջանն էլ ստիպված էր վարժանքներ անցկացնել Իրանի հետ սահմանին, ցույց տալու, թե չի վախենում։ Իրականում Հայաստանի տարածքի վրա աչք ունեցող Ալիևը վախենում է, քանի որ պաշտոնական Թեհրանը բազմիցս զգուշացրել է, թույլ չի տալու տարածաշրջանում սահմանների որևէ փոփոխություն։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։